Սահմանապահ մարզերում իրավիճակն այս պահին հանգիստ է։ Ըստ մարզպետների, Սյունիքում վերջին օրերին միջադեպեր կրակոցների կամ ադրբեջանցիների կողմից առաջխաղացման տեսքով չեն գրանցվել, բայց թուրքը մնում է Սև լճում, տեղ գյուղում ինժեներական աշխատանքներ են իրականացնում։ Մերթ ընդ մերթ գիտեմ, որ իրականացում են երկու կողմից։ Սյունեցիները մարզպետի խոսքով ապրում են չկորցնելով աչալրջությունը, անհրաժեշտության դեպքում սահմանամերձ համայնքների բնակիչները զենք կունենան։ Առաջիկայում նմանատիպ ծրագիր կիրականացնենք և բնակավայրերում կստեղծվեն այնպիսի միջավայրեր, որտեղ իրենք կարողանան ինքնապաշտպանություն ևս իրականացնել, եթե չտա Աստված նմանատիպ խնդրի առաջ կան։ Հայաստանի ինքնիշխան տարածքում գտնվող ադրբեջանցիների ուղիղ նշանառության տակ գտնվող Սյունիքի և Գեղարքունիքի մի շարք բնակավայրերում խնդիր է եղել կրթությունը, մարդիկ նաև անասնապահությամբ և գյուղատնտեսությամբ զբաղվել չեն կարողանում։ Երկու բանի մասին ենք խոսում, մեկը, որ բնակչին ասում ենք ցանկալի չէ, մենք չբնականաբար պաշտպանության նախարարություն, այսինքն վտանգավոր տարածք է։ Այս ընդհանուր, որ նայենք, շուրջ 50 տնտեսվարող մարդ, ընտանիք, ունի այդտեղ խնդիր, որովհետև տեսեք, մի կողմից կա այդ առաջխաղացումը, որը որ դուք ասում եք, մյուս կողմից կա մեր, չէ, բանակի հետ կապված, որտեղ տեղակայումներ կան, և կա այդ երկուսի արանքում ընկած տարածքը։ Մյուս կողմից նաև թե ինչքանով մոտ կարող են կանգնել, այնտեղ բաներ կան, որոնք որ պաշտպանական բնույթի։ Նվազել է հակառակորդի կողմից կրակոցների ինտենսիվությունը Գեղարքունիքի մարզում, բայց Սոտքի հանքավայրը մասնակի աշխատում։ Սոտքի հանքավայրի բաց հատվածում աշխատանքները առաջկա ամիսներին պետք է դադարեցվել, բայց ես վերջերս ամտակնգային խնդիրներից ելնելով դադարեցվել են աշխատանքները, բայց փականքում իրականացվում է աշխատանքները։ Սոտքի հանքավայրի գործազուրկ դարձած աշխատակիցների հարցը մարզպետի խոսքով կփորձեն լուծել։ Ընդհանուր առմամբ սահմանապահ համայնքներում բնակիչներին պատճառված վնասը կփոխհատուցվի։ 22 թվականի ագրեսիայի արդյունքում այն բնակավայրերը, որոնք կրել են վնաս, կամ այն բնակիչները, ովքեր որ վնաս են կրել, այդ վնասները գրեթե ամբողջությամբ վերականգնվել է։ Այս տարվա հետ կապված այն եկամոտները, որը որ ակնկալվում էր, չիրացված եկամոտի համար կաջակցենք։ Երկարաժամկետ իմաստով պետք է հետ գնա Ադրբեջանը, երբ որ կգա հաջորդ տարվա խնդիրը, այնտեղ կտեսնենք։ Ադրբեջանցիները ոչ միայն ետ չեն գնում, այլև տարածքային նոր պահանջներ են առաջ քաշում, Տավուշից գյուղեր են ուզում։ Մարզպետի խոսքով անկլավների թեման միշտ էլ եղել է, բայց վերջնական որոշում դեռ չկա։ Ինչպես մենք ունենք տարածքներ Ադրբեջանի տիրապետության տակ, նույնը ունենք նաև և Տավուշի մարզում, և Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներում։ Հարցը լուծվել է սահմանագծման, սահմանազատման ընթացքում։ Տավուշի մարզի որ գյուղերի մասին է խոսքը, որոնք որպես անկլավներ պետք է հանձնվեն, Հայկ Ղալումյանը չհստակեցրեց, պնդեց, որ մենք էլ կոնկրետ տարածքներ ունենք Ադրբեջանի ենթակայության տակ հայտնված։ Բերքաբերի հատվածը մոտ 950 հեկտար գտնվում է Ադրբեջանի տիրապետության տակ։ Անկլավները հանձնելուց հետո Տավուշցիները կենսական խնդիրների կբախվեն, հարցին մարզպետն առաջարկում է անդրադառնալ խաղաղության պայմանագրի ստորագրման ժամանակ։ Երկու կողմն էլ նույն խնդրի առջև է կանգնելու, ասում է, անդրադառնալով հարցին, թե ինչպես պետք է օրինակ հայերն ապրեն Արծվաշենում, եթե մեզ փոխանցվի։ Եթե դուք Արծվաշենը շեշտում եք, ոսկեպարը նրանք ինչպես են օգտագործելու։ Ասում եմ, դեռ ոչինչ չկա։ Տավուշի մարզում սահմանային փոփոխություններ տեղի չեն ունեցել, մարդիկ բնականոն կյանքով են ապրում, սահմանապահ համայնքներից արտագաղթել չկա, ասում են մարզպետները։ Հայը մնում է իր հողին կպած և համոզված, թուրքը միևնույն է դուրս է վռնդվելու։ Ես չեմ կարող ասել, երբ է լինելու այդ օրը, բայց վստահաբար Հայաստանը իր սահմաններով լինելու է անառիկ։ Սյունիքը եղել է, կա և կլինի հայկական։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։